Բարև ձեզ իմ շատ սիրելի փոքրիկներ, այսօր ուզում եմ ձեզ համար կարդալ Հովհաննես Թումանյանի Քաչ Նազարը հեքիաթը։ Լինում է չի լինում մի մարդ է լինում, անունը Նազար։ Այս Նազարը մի ծույլ, անշնորհ, վախկոտ մարդ է լինում, ամբողջ օրը կնգափեշից կպած, իր հետ դուրս գնալիս դուրս է գնում, ներս գալիս, ոտքը ոտքի առաջ մենակ դրած չկա։ Բոլորը նրան անվանում են վախկոտ Նազար։ Մի գիշեր կնգահետ դուրս է գալիս պատշգամբ, մին էլ տեսնում է լուսնագիշեր։ Այ կնիկ ասում է, լատես ինչ գիշեր է, լուսնագիշեր, իսկը քարվան կտրելու գիշեր է։ Սիրտս ասում է, վեր կաց գնա, Հնդստանից եկող շահի քարվանը կտրի, բեր տունը լցրու։ Ու հողեմ գլուխը, քարվան կտրողից տես։ Այ կնիկ ինչի՞ չես թողնում, որ ես գնամ քարվանը կտրեմ բերեմ։ Էլ ինչ տղամարդ եմ ես, ինչ եմ գդակ դնում, թե դու իմ առաջը պետք է խոսես։ Որ շատ կռիվ են անում, կնիկը դուրը ծածկում է դեմքին ու ասում, դե գնա հողեմ գլուխդ, քարվան կտրողից մտի կարա։ Այս Նազարը մնում է դրսումը, վախից լեղապատառ է լինում։ Ինչքան աղաչում պաղատում է, որ կնիկը դուրը բաց անի, բաց չի անում։ Վախից կուչ եկած սարսափած պատի տակ մնում է եւ միջև լուսացնում։ Ամառվա շոգոր ճանճերն է լիքը։ Այս ճանճերը գալիս են Նազարի քիթ ու պռունկի վրա վեր գալիս, նա էլ ալարում է քիթ ու վերանը սրբի, որ շատ նեղացնում են, ձեռքը տանում բերում է ու թմբ զարկում դեմքին։ Մին էլ տեսնում է ճանճերը ընկան գետնին։ Ուզում է համրի թե քանից տես հատկացրել, չի կարողանում, մտածում է, վայ թե մի 1000-ը կլինի։ Վահ, ասում է, ես այս տեսակ տղամարդ եմ եղել, որ մի զարկով կարող եմ 1000 շունչ կենթանի ջարդել, ու ես մինչև հիմա չեմ իմացել, ես անզգամ կնոջ կողքին ինչ եմ անում։ Վեր է կանում, գնում իրենց գյուղի տերտերի մոտ, պատմում իր քաջագործությունները եւ ասում, որ էլ էս կնկա կողքին ապրողը չի, ու մի բան է խնդրում, որ իր արած քաջությունը գրի առնի, որ անհայտ չմնա։ Այս տերտերն էլ կատակի համար մի փալասի վրա գրում է անհաղթ հերոս Քաչ Նազար, որ մին զարկի ջարդի 1000 ու տալիս իրեն։ Նազարը սել էս փալասի կտորը ամրացնում է մի փետի ծերին, մի ժանգոտ ասթուր դնում մեջքին, հարևան եշը վերցնում ու գնում իրենց գյուղ։ Դուրս է գալիս գյուղից մի ճամփա ընկնում ու գնում, շատ է գնում, թե ինչ, տեսնում է գյուղից շատ է հեռացել, հանգնում է սիրտը, քթի տակ սկսում է մռմռալ, երգել, իրեն խոսել, էշի վրա բարկանալ, քանի հեռանում է, այնքան վախը սաստկանում է։ Անտառ է մտնում, սկսում է սարսափից գորգորալ։ Դու մի ասիր, հենց այդ ժամանակ մի գյուղացի ձին քաշելով անտառում միամիտ գալիս է։ Այս զարորելի ձեն ականջի, որը կնում է թե չէ, կանգնում ասում է, վայ, սա ավազակներն են, ու փախչում է։ Ձին թողնում է ճամփի մեջտեղում ու գնում։ Բախտած սիրեմ Քաչ Նազար, գորգորալով տեսնում է անտառի մեջտեղում մի թամբքած ձի, էշը թողնում է ձին նստում ու գնում։ Շատ է գնում թե քիչ, հասնում է մի գյուղ, մին էլ մի զուռնի ձեն է լսում։ Ձենովը գնում է, տեսնում է մի հարսանքատուն, ներս է մտնում, բարև ձեզ, թե բա բարև ձեզ, Աստված բարին անի, հյուրն Աստծուն է։ Սրան տանում են իր դրոշակով, սուփրի ծերին բազմեցնում են։ Հարսանքավորներ իրար հարցում են, թե մարդն ով այն գործ ունի այստեղ։ Տերտերը մի կերպով դրոշակի վրա կարդում է գրությունը, անհաղթ հերոս Քաչ Նազար, որ մին ջարդի զարկի 1000, ու լուրը տարածվում է ամբողջ հարսանիքով մեկ։ Հարսանքատունը դղրդում է, թե բա չես ասիր, մեր նոր եկը հենց ինքը Քաչ Նազարն է։ Այստեղ մարդիկ են դուրս գալիս, որ պատմում են իր քաջագործությունները, հին ծանոթությունները, անցած գնացած օրերը։ Հապա ինչպես է, որ այսպես մարդը հետը մի ծառա չունի, հարցնում է մեկը, մյուսն էլ թե այդպես է նրա սովորույթը, ծառաներով մանգալ չի սիրում։ Մի անգամ հարցրի ասեց, ծառան ինչ եմ անում, ամբողջ աշխարհի ծառան է ու ծառան է։ Մյուսն էլ թե մի կարգին թուր չունի, այս ժանգոտած երկաթի կտորն եմ ան տալիս։ Շնորհքն էլ հենց այդ է, որ այս ժանգոտած թրովը մի զարկի ջարդի 1000, թե չէ իսկական թուրն ինչ է, բոլորն է դրանով կսպանեն։ Ու ապշած ժողովուրդը գովաբանում է, փառաբանում է, կենացն է խմում, իրենց մեջի խելոքն է դուրս է գալիս ու ճառ է ասում։ Մենք վաղուց ենք փափագում քո երեսը տեսնել, ով Քաչ Նազար, հիմա երջանիկ ենք, որ դու մեր հետ ես։ Նազարս էլ հառաչում է ու ձեռքով է անում, ժողովրդականներն էլ իրար աչքով են անում ու հասկանում, թե ինչքան բան կար այդ ձեռքի թափտալու մեջ։ Ու ցրվելով հարբած հարսանքավորները ամենտեղ պատմում են Քաչ Նազարի քաջագործությունների մասին, Նազարս էլ իր ճամփեն ծռում է, գնում, հասնում է մի դաշտ։ Դրոշակը տնկում է, ինքն էլ պարկում ու քնում։ Դու մի ասիր, օխտը հսկա եղբայրներ կան, օխտը ավազակապետ, այս տեղերը նրանցն են։ Իրենց ամրոցից մտիկ են տալիս, տեսնում են մի մարդ, դաշտի միջտեղը պարկած, ձին էլ կողքը արածում է։ Շատ են զարմանում, թե ինչ սրտի տեր մարդ պիտի լինի, որ գա իրենց տեղերը բազմի։
Ամեն մինը մի գուրս ուներ 40 լդրանոց։ Գուրզերը վերցնում են ու գալիս տեսնում են հրես միձի արածում է, մի մարդ կողքի նստած գլխավերև մի դրոշակ տնկած, վրան գրած անհաղթերոս Քաչնազար, որ մի զարկի ջարդի 1000։ Վա, Քաչնազարն է, մատները կծում են, հսկաները ու մնում են տեղները սառած։ Դու մի ասի, հարբած հարսանքավորները տարածած լուրը դրանց են հասցրած լինում։ Նազարը քնից վեր է կանում, տեսնում գլխի վերևը 7 հսկա։ Հսկաները, որ տեսնում են սա գունատվեց ու սկսեց դողալ, գետնին են փռվում ու սկսում աղաչակ պաղատան կանել։ Մենք քո խոնար ծարանները, օղտը նախբեր ենք, մեր ամրոցն էլ են սարի գլխին են։ Մեր գեղեցիկ քույրը քեզ փեշքեշ, աղաչում ենք, շնոր անես, գաս մեր հացը կտրես։ Այստեղ Նազարի շունչը տեղում է գնում, նստում է ձին, նրանք էլ դրոշակն առած առաջ են մտնում ու հանդիսավոր տանում են իրենց ամրոցը։ Տանում են ամրոցում, պահում, պատվում, գովաբանում, փառաբանում, այնքան որ է սրանց գեղեցկուհի քույրը սիրահարվում է վրան։ Այդ ժամանակ մի վագր է լուսանում աշխարհը։ Սարսափ է գցում ժողովրդի մեջ, ով կսպանի վագրին, վերևը աստված, ներքևը Նազար։ Վագրի անուն է զանգես, Նազարը վախից դուրս է վազում, ուզում է թե փախչի ետ գնա իրենց տունը։ Իսկ կանգնածներ կարծում են, թե ուզում է գնա վագրին սպանի։ Նշանածը բռնում է կանգնեցնում, թե ուր ես վազում այդպես առանց զենքի, զենքը բերում են, տալիս են ձեռը։ Գնում է անտառում մի ծառը վրա բարձրանում, որ ոչ ինքը վագրին պատահի, ոչ էլ վագրը իրեն։ Հակառակի նման էս անտեր վագրը գալիս է հենց այդ ծառի տակին պարկում։ Նազարը որ վագրին չի տեսնում, լեղին ջուր է կտրում, աչքերը սևանում են, ձեռն ու ոտը թուլանում են ու թրը ծառից ընկնում է դուրս գազանի վրա։ Վագրը սարսափած տեղից վեր է թռչում, Նազարն ու մեջքից կպած։ Հայ հարա, եկեք, Քաչնազարը վագրին հեծած ձի է սարքել։ Սրտավորում են, ամեն մեկը մի հարայ լույսով հարցակվում են վագրի վրա, դրող սպանքով սպանում։ Նազարի ուշքի է գալիս, լեզին բացվում։ Ափսոս, ինչի սպանեցի, զորով մի ձի էի սարքել հեծնում։ Լուրը գնում Այստեղ սարքում են Նազարից, 7-7 գիշեր հարսանիք են անում։ Դու մի ասի, այս աղջկանը ուզած է լինում հարևան երկրի թագավորը, որ իմանում է իրեն չեն տվել ուրիշին են տվել, զորքն առնում է ու գալիս է 7 եղբոր վրա կռիվ։ Նազարը, որ պատերազմի անունը լսում է, ուզում է թե փախչի իրենց գյուղը։ Ժողովուրդն էլ կարծում է թե գնում է պատերազմի, գնում է կռվի։ Առաջն են կտրում, ասում են՝ ուր ես գնում, առանց զենք ու զրահ, ինչ ես անում, գլխիցը ձեռ ես քաշել, ինչ է։ Բերում են զենք ու զրահ են տալիս։ Պատերազմի դաշտում են մի ամեհի ձի են բերում, Նազարին նստեցնում վրեն։ Ոգևորված զոքն էլ հետևից գոռում է՝ «Կեցեք Քաչնազարը, մահ թշնամու»։ Այս ձին, որ տեսնում է վրենի ճամպետ մինն է նստած, խրխնջում է, գլուխն առնում ու թռչում է առաջ։ Ուղիղ դեպի թշնամու բանակը։ Զորքերը կարծում են Քաչնազարը հարձակվեց, ուռա! Կանչելով իրենք էլ են հետևից հարձակվում։ Նազարը տեսնում է, որ այս ձիու գլուխը չի կարողանում պահի, քիչ է մնում վերը։ Ձեռը գցում է ուզում է մի ծառը ծխախատվի, դու մի ասիր, այս ծառը փտած է։ Մի գերանաչափ ճյուղը պոկ է գալիս ու մնում ձեռքին։ Այս թշնամի որ չի տեսնում սա, լեղապատար հետ են քաշվում, փախչում, թե բա, հա-հայ, Նազարը ծառը պոկելով գալիս է։ Այդ օրը թշնամուց ինչքան մարդ է մահանում, մնացածները իրենց թուրը բերում են Նազարի գլխի առաջ են դնում եւ ասում, որ պատառվում են եւ վնասվում։ Նազարին բերում են ամրոց, ժողովուրդը փառաբանելով, ծաղիկներով, երգով, կանչով բերում են Նազարին, նստացնում իրեն թագավորին թախտին ու թագավորը վճարում։ Միներ տեսնում է աշխարհը իր մեջ։ Երբ քաջությունից, հանճարից, խելքից մոտը խոսք են բացանում, ձեռքը թափ է տալիս ու ասում. Ինչ քաջություն, ինչ խելք, ինչ հանճար, դատարկ բաներ են, բախտ, մարդ պիտի բախտ ունենա, բախտ ունես, քեֆ արա։ Եվ ասում են, որ միջև օրս էլ Քաչնազարը ապրում է և թագավորում է աշխարհի սիրեցնում։